Երեգոն լցնում էր բագը արևի խաղով, գլորվում էր ծագնդակը մեր փոշոտ թաղով, լրա հետ էլ գլորվում էր սիրտս պատանի, երբ դարան մեջ հայտնվում էր լիասքան չանին, լճազև աչքերը մի վարկի սալուսին, բարակ իրանը ոսկեզոծ մազերն դուրսին, ում վրա դարձներ հայացքը գեղեցիկանին, աղկորած էր, մոլորված էր գրողը տանին, զարդարում էին գարաժը կավիճով բարեր, ռուպիկ գումարածանի հավասար է սեր, բայց թվում էր անտարբեր են այն լուր սիրում, մեր բակի հրաշք աղջիկը քայլվածքով սիրում, անի, անի, ինչ կլինի հոգիս մի հանիր, անի, մի րոպեով մոտեցիր պատուհանին, անի, սիրուն անի, ոնց ես իմ անցած այսքան տարի, անի, մոռացար քո համեստ սիրեկանին, ամիսներ ու տարիներ թռչում էին անցնում, և ամեն գարում բերում էր ջերմ իրարանցում, կպենու բուրմունք անուշ էր գիշերով կապույտ, օդը տաք էր ժամը ուշ էր նա գլխապտույտ, անհատակ աչքերը շրթունքները կիսապած, ծաղրիտների երգը ուղեկից մինչ լուսապած, ախ որքան թովիճ ու նուր բեր համբուրվում անին, որ ասես իջել էր սուրբը մեր նստարանին, ուսունուտն եկավ ինչպես պայծառ երկնից կարկուտ, կազմեցին թաղի տաղերքը կամավոր մի գունդ, կայարանն այնքան հուզված էր անհարկի առույգ, ամեն մեկս համոզված էր ետ գալու ես տուն, ու գրկած կալաշը ու սրտիս դա ճացանի, և վերջին համբույրը թալիսման ոսպեղանի, շրջեցի սարեր արյան գնով հասա Շուշի, որ չտանք երկիրն ավետյաց մեր ուրիշին, անի, ինձ հետ խրամատում և թե կրվի ժամին, անի, աչքիս առաջ էր երբ գալիս էր թշնամին, անի, իմ լավ անի, գորավ գնաց ինչպես դաշտում մի քամին, անի, չսպասեց վիրավոր սիրեկանին,